Մինիվենը Գյումրուց ուղևորվում է Երևան, մինիվենում կա 5 ուղևոր։ Մարալիկում 4 ուղևոր իջնում է, 1 ուղևոր բարձրանում։ Թալինում 5 ուղևոր բարձրանում է, ոչ մի ուղևոր չի իջնում։ Ապարանում 3 ուղևոր իջնում է, 1 ուղևոր բարձրանում։ Աշտարակում 2 ուղևոր բարձրանում է, ոչ մի ուղևոր չի իջնում։ Մինիվենը հասնում է Երևան։ Քանի կանգ առ ունեցավ մինիվենը։ Թալին, Պոպուծին հավելված է, որը ներառում է Հայաստանի բոլոր երթերը մեկ հարթակում։ Երբ գրանցվում եք Պոպուծիին, առաջին իսկ հենց գրանցման ժամանակ ունենում եք 1500 դրամ բոնուս, որը ավելանում է ձեր դրամապանակին եւ որը կարող եք հետո օգտագործել։ Եւ սա դեռ ամենը չէ, օրական մեկ երթից ունենում եք 50% հետ վճար։ Պոպուծի ընկերության կողմից ձեզ փոքրիկ հուշանվեր։